Բարև ձեզ։ Եկեք լուծենք այս խնդիրը։ Ինչպես միշտ խնդրում առաջարկում եմ, որ ինքնուրույն փորձեք, հետո նոր հետևեք այս վիդեոին։ Okay, ուրեմն ինչ է մեզ պետք անել։ Մեզ պետք է ստեղծել մի հատ ֆունկցիա, որը կոչվում է transform, որը կընդունի զանգված, որի մեջ կան տարբեր օբյեկտներ, որոնք ունեն այս իրավիճակ, հա, ամեն մեկի մեջ կլինի fn, joe, ln, mikaelyan, ph, ինչ որ հեռախոսի համար եւ gender։ Եվ մեզ պետք է վերադարձնել մի հատ ուրիշ զանգված, որի մեջ կան օբյեկտներ, բայց այդ օբյեկտները նախ եւ առաջ միայն ընտրում ենք այն օբյեկտները, որոնց gender-ը female-ա։ Եվ մեզ պետք է ուրեմն այս օբյեկտների իրավիճակը փոխել, այսինքն fn-ը դարձնել firstName, ln-ը դարձնել lastName եւ այլն եւ այլն։ Okay, դա եկեք սկսենք։ Ուրեմն մեզ պետք է ստեղծել մի հատ function, որը կոչվում է transform, այս որ function transform, որը կընդունի ուրեմն մի հատ զանգված, եկեք ուրեմն տեստավորման կոդը copy paste անենք այստեղ։ Ուրեմն alert կանենք, հետո կանենք json.stringify, որպեսզի մեջի օբյեկտները տեսնենք։ Այս ուրեմն ֆունկցիան կկանչենք եւ ուրեմն pass կտանք, հա, այս ինֆորմացիան։ Ուրեմն Ելի եմ ասում, մեզ պետք է ուրեմն pass-ային երկու տարբեր գործողություն անել։ Առաջինը մեզ պետք է ուրեմն այս ցուցակը քչացնել, որպեսզի մենք միայն աշխատենք ուրեմն այն օբյեկտներով, որոնք for gender-ը female է։ Եվ հետո ուրեմն այդ ամեն օբյեկտը դարձնել մի հատ ուրիշ օբյեկտ, հա, այսինքն փոխել իրավիճակը դեպի ուրիշ։ Այսինքն մեզ պետք է քչացնել եւ փոխել filter եւ map։ Այդ գործիքները կօգտագործենք։ Ուրեմն եկեք ստեղ return անենք r.filter, ուրեմն տալիս ենք իրեն մի հատ function, ահա, որը ուրեմն վերցնում է մի հատ object, հա, այս object-ներից մեկը, եւ մենք ուրեմն ստուգում ենք, եթե obj.gender ապա իրոք հավասար է female-ի, այդ ժամանակ պահում ենք, մնացած բոլոր դեպքերում չենք պահում, հա։ Ահա, խնդրեմ, հիմա եթե սա աշխատացնեմ ուղղակի run անեմ, մենք եկեք ֆորմատ անեմ, մի ոպե json.stringify, ստանում է սա, հետո undefined եւ երկու, հիմա սեղ ավելի սիրուն կլինի։ Okay, հիմա մենք ստանում ենք ուրեմն Kate եւ Jill, այսինքն վերադարձում ենք ընդհանրապես միայն այն օբյեկտները, որոնց gender-ը female է։ Դա առաջին մասը արեցինք, բայց եթե ուշադրություն դարձնեք, ստեղ մեկա գրված է fn, ln, իսկ մենք մեզ պետք չի fn, մեզ պետք է first name, last name եւ այլն, չէ՞։ Դրա համար մենք ստեղ կարող ենք անենք ուրեմն get map, փոխանցենք function-ը, որը էլի կընդունի այդ օբյեկտներից մեկը եւ կվերադարձնի մի հատ նոր օբյեկտ, որի մեջ ուրեմն կլինի first name, որը obj.fn-ի արժեքը կունենա, last name, name, որը obj.ln-ի արժեքը կունենա, էլ ինչ կար, phone number, հա, phone, որը կունենա ուրեմն obj.ph-ի արժեքը, եւ gender-ը մնում է նույնն, այնպես որ gender կլինի obj.gender։ Sense me, բան, եկեք աշխատացնենք։ Ահա, ճիշտ է, ուրեմն first name, last name, phone, gender, երկուսի համար։ Այդքան բան։ Հիմա ինչու արեցի filter, հետո նոր map։ Ես կարող էի հակառակը անեի, չէ՞, եթե տեղերով փոխենք, սա շատ հանգիստ կաշխատի։ Բայց անելով filter-ը սկզբից ավելի օպտիմալ է, բացատրեմ ինչու, որտեղ filter-ի դերը ի՞նչ է, որ ինքը ընդհանուր ցուցակից ձեզ վերադարձնում է մի հատ ավելի փոքր ցուցակ։ Հետևաբար մնացած բոլոր գործողությունները, որ մենք կանենք, կանենք այդ փոքր ցուցակի վրա։ Եթե հակառակը անենք, մենք նախ եւ առաջ կստեղծենք բոլոր օբյեկտները ամբողջ ցուցակի համար, բայց անիմաստ, որովհետեւ մի մասը մեկա չենք օգտագործի filter-ի ժամանակ, հա, մի մասը մեկա ոնց որ չենք select անի, հա, filter-ում, միայն կվերցնենք այն մի քանիսը, իսկ մնացածը անիմաստ ցած ստեղծել էինք ու ցած ոնց որ կսում ենք աղբա, չենք էլ օգտագործում մի տեսակ։ Այսինքն անիմաստ գործողություններ են արվում։ Ցագարման մեջ միշտ փորձեք կոդը նենց գրել, որ անիմաստ գործողություններ չլինեն, որպեսզի ձեր կոդը աշխատի օպտիմալ, եթե հետևաբար շատ արագ։ Այդքան բան, հույսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք, առայժմ։